Ապաշխարությունը պատրաստություն է, որի համար Աստված ժամանակ է տալիս։ Ու գալու է երկա հավաքի, որเปզի իր պատուղը վերցնի։ Հանուն Հոր, Եղորթվո եւ Օկվույն Սրփո։ Ամեն։ Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ։ Ավետարաններում Տեր Հիսուսը ぼոլորիս ասում է, որ մշտական կյանքը միայն աստուծո մոտ է, ու աստուծո հետ։ Որเปզի դուք կարողanak մշտական կյանք ապրել աստուծո հետ, պետք է ապաշխարել, ասում են ամարդ կանց։ Բայց ինչ բան է այդ ապա աշխարությունը։ Շատերը մտածում են, թե դա շղճումն է, բայց այդպես չէ։ Զղջումը կոնկրետ սխալի համար ցավ զգալն է, ցավ ապրելն է ու այդ սխալը շտկելն է։ Իսկ ապա աշխարությունը ավելի մեծ բան է, ամբողջ կյանքի գործ է, մտածողության գործ է, որը պիտի անպայման պատուղտա, պատխաբեր լինի, որովհետև մենք հիմա գործում ենք աստուծո արտի մեջ ու նա Բերկահավակի ժամանակ գալու է ਉպա տուր է պահանջել ու մեզանից։ Իսկ այն բույսերն ու ծառերը, որ պտուղ չեն տալիս, հողը պիտի չզբաղեցնեն այլևս։ Տեր Հիսուսը Աստուծո որդին, ավետարաններում խոսում էր առակներով, որเปզի կյանքի բարձր օրնակներով մեզ դրթի ճիշտ որոշումներ կայացնելու։ Եկեք նայենք այդ առակներից մեկին, որտեղ նա հստակ ցույց է տալիս, որ եթե մարդը ճապաշխարի իր կործանումն անխուսափելի է ու կապում է ապաշխարությունը պատխաբերության հետ, այս ամենը պատկերելով աստուծո համբերության ֆոնի վրա այսինքն որ աստված ժամանակ է տալիս այս առակը պատմած տերը այն ժամանակ երբ մի անգամ Տեր Հիսուսին հարցրեցին մարդկանց մի խմբի մահվան մասին որոնց վրա Երուսաղեմում աշտարակեր փող եկել ինքնասած կարծում եք իրենք ավելի մեğավոր են քան Երուսաղեմում ապրող բոլոր մարդիկ բայց ասում եմ ձեզ եթե չապաշխարեք բոլորդ է նույնպես պիտի կործչու կործչեք տեսնում եք չէ ինչ խիստ գուշացումն է Ու պատմեց այդ առակը, անպտուղ թզենու առակը։ Հիշու՞մ եք այդ առակը։ Տերն ասում է, որ մի մարդ իր այգում մի թզենի երտ ընկել, եւ երբ պատքի ժամանակը հասավ, նա եկավ նրա վրա պատող փնտրելու։ Ու չգտավ։ Այգեգորտին ասաց. «Ահա 3 տարի է, որ գալիս եմ այ թզենու վրա պատող փնտրելու եւ չեմ գտնում։ Արդ կտրիր այդ։ Ինչու է հողը զբաղեցնում։ Ագեգորը պատասխանեց եւ ասաց. Տերիմ, նրան այս տարի էլ թող։ Մինչեւ որ նրա շուրջը փորեմ եւ ահբ գցեմ, գուցե թե պատուղտա, ապա թե ոչ, մի տանուց հետո կգտրես այդ։ Ավետարանը Ստուկասու գլուխ 13 համարներ 6-ից 9։ Սիրելի բարեկամներ, տեսնում եք, ճապաշխարելու անխուսափելի կորստян մասին խոսելուց հետո Տերնան միջապես պատվում է այս առակը՝ ցույց տալով, որ ապաշխարությունը դա բարի պատուղ տալն է цаրի օրնակով։ Ապաշխարությունը ճարից հրաժարվել, հրաժարվելն է, այս աշխարին մեջքով դառնալն է։ Բարացիորեն մտածելակերպը, միտքը փոխելը ու աստծուց որպես ворթատունկ ծնվելով բարի պատուղներ տալն է, որոնք են արդարություն, սեր, ներողամտություն, խոնարհություն անսնավիրություն, հույս եւ իսկական հավատքի կյանք։ Այս բաներով ապրող եւ այս բաները ցուցադրող ու իր կյանքում իրագործող մարդը տարբեր է, չէ՞, այն մարդուց, ովքեր որ այս բաները չեն անում, կամ տարբեր է այն մարդուց, որը որ ինքը էր ոչ թե հավատքի գալը, դրա համար հավատքի եկած եւ ապաշխարության կյանք ապրող մարդը կոճվում է նոր մարդ, իսկ ոչ թե ապաշխարության ժամանակ ապրած այդ նույն մարտը կոչվում է հին մարտ։ Ուրեմն պետք է հստակ տարբերություն լինի այն մարտու, ով որ իր կյանքում եկել է քրիստոնեական հավատքի և սկսել է տարբեր ապրել, քան թե մինչ այդ հավատքի ապրած կյանքն էր։ Եթե մենք եկել ենք հավատքի, ասում են քրիստոնյա են, ու մեր կյանքում ոչ մի բան չի փոխվել, մեր մտածողությունը չի փոխվել, ուրեմն մենք ապաշխարության կյանք չենք ապրում, հետևաբար պատուղ ենք տալիս։ Ապաշխարությունը պատուղ տալն է։ Սերմը պիտի պատخابեր լինի, ծառը պիտի պատخابեր լինի, թե չէ ամ պատուղ ճուղերը կտրվում, աստիճանաբար չորանում են ու nnetվում են գրակի մեջ։ Ու այս մասին նույնպես Տեր Հիսուսը հստակ ասեց վերջին entriki ժամանակ։ Այ կարդացեք Ավետարանս Թովանեսի գլուխ 15։ Մեզանից ամեն մեկը պիտի հարսնի իրեն։ Աrcուկ ես այսօր ավելի պատخابեր եմ քան թե 3։ Եթե առաջ չգնանք, կկորչենք։ Տերն ամ պատուղ թզենու առակում ծույց է տալիս թե աստված համբերատար է նա համբերում է ժամանակ է տալիս որเปզի ավելի շատ մարդիկ շղճան ապաշխարային ու փրկվեն ու պատուխտան տեսնում են աստված ավելի շատ ժամանակ է տալիս անպտուղ թզենուն բայց بيرքահավակի այսինքն բոլոր մարդկանց ահեղ դատաստանի օրը որոշված է ոչ մեկը չի փախնելու դրանից դեղ չկա փախնելու իրլի բարեկամ գալու է մի օր որ քո աստվածը գալու է քո մոտ ու պատուղը ու զենալու կեսնից այդ օրվանից ոչ մեկը չեն կարող խուսափել եթե դու բարի պատուղ ունենաս քո ցարը կկտրվի եթե ես չունենամ իմնél կկտրվի մուսա արթար դատաստան եկոչվում ահեղ դատաստան ամբողջ մարդկության համար երիւի լսել եք թե կյանքի թատրոն է ուրեմն իմացեք որ մեր կյանքի դรามան հետեվյանն է եթե մենք մեր կյանքում բարի գործեր չանենք եթե մենք բարի պատուղներ չտանք եթե Ասնի ոչ իտակ կյանք չապրենք եթե մենք չստիրենք ու չներենք մեր սխալները չտեսնենք ու ներողություն չխնդրենք եթե մենք անպտուղ անտարբեր լինենք մեր շջապատի նկատմամբ ու միայն իրենք ինքներս մեզ ապա մենք մեր քրկերի ստրուկն ենք կատարում ենք այնինչ մեր ցանկություններն եթելադրում ու մեր շահը ու մի օր անսպասելիորեն աստված կմոտենա ու կասի ժամանակն ավարտվեց պտուղ չկա այս ճառը պիտի կտրվի Սիրելի դե բարեկամ, թող այսպես չլինի ոչ մեկիս հետ։ Եկեք դառնանք աստծուն, սնվենք Քրիստոսից, ճանաչենք իրեն ու ապրենք իր սիրո պատվիրաններով։ Պայքարենք մեր չար ցանկությունների դեմ, զսպենք դրանք, հartifactId դրանց Քրիստոսով։ Արթար լինենք, ներողամիտ ու ողորմած։ Սերը թող շատանա, մեր կյանքն ամերի լավը կդառնա, ու մի օր է լսենք Տեր Հիսուսի մի այլ առակում ասված այս խոսքերը, թե ապրես բարի եւ հավատարիմ ծառա որովհետեւ այդ քչի մեջ հավատարիմ եղար շատի վրա քես կկարգեմ մտիր քո ծիրոջ ուրախության մեջ ավետարանը մատթեոսի գլուխ 25 համար 28 դե բարիօր սիրելի բարեկամներ տեր եձ բոլորի տողնի menk el bոլորս հավատարիմ ենան քրիստոսին ու ապաշխարության պատուղներ տան կայանքուն եւ տերը կամենա կշարունակենք հաջորդ 3 շաբթի ռադիոհիքի եթերում երեւանի ժամանակով 21:30-ին